նկատի ունենալով հայ եկեղեցու եւ հայ եկեղեցական վարգի հանգումը չսելու համար որ արդեն անտունտի եզրին է գուզենք հստակ իմանալ ցերեցվածը այդ արդահայտությունը որ անցյալին ունեցած շատ մոդիկ աբակային մեզ չկոհացուց ասելով որ երկուքը առանցին հաստատություններ են եւ երբեք իրավունք պետք չէ խառնել բաթմուտյան հաստատում է քիչ գայստը նրան փոխ 2000 ամյակին շատ հստակ գաբ ունեցած է հայ եկեղեցին եւ հայ pedagogական թակավորություն կամ pedagogություն եւ երբեք իրարմե անչափ չեն կործած միշտ միասնապար կործած են այսօր դուք հայտարարեցիք շատ մոդիկ անցյալին որ բեդությունը գաբ չունի դամ դիգի չի խառնվի եկեղեցու ներքին կորձերով հարադա հարցն է որ գուզե ոչ միայն մեր հայրենի եղբայրներ քույրերը այլ ամբողջ 8 միլիոնոց սպյուրկա ուզեմ ցերստակ պատասխան պատմության մեջ իհարկե ամեն ինչ այդքան տենց միանշանակ չի եղել քան ցավոք սրտի քան որ մենք տենց միանշանակ ձևակերպեին ես իհարկե այդ օրինակը հաճախ եմ բերում բայց մեր պատմության մեջ օրինակ պապ թագավորին համարում են հայ առաքելական եկեղեցում մեծագույն ծշնամիներից մեկը բայց ոչ մեկ չի ասում որ հայ առաքելական եկեղեցու ինքնուրույնությունը պապ թագավորի որոշման բայ աղել որովհետեւ միջև այդ մեկ միջև պապ թագավորը մեր կաթողիկոսները կեսարիայում էին ստանում պաշտոնը եւ ստանում էին դիեզերական եկեղեցու իսկ պապ թագավորը որը համարվում է եկեղեցու հայ առաքելական եկեղեցու ամենամեծ ծշնամին ինքը դարձավ պատճառ եւ իր կամային որոշմամբ ասվել որ մեր կաթողիկոսը պետքա ընտրվի մեր երկրում ու այստեղից այս դիլեմաներ կան թե ինչն է պատճառը որ պապ թագավորին համարում են այդպիսին եւ ռիտորիկաների մեջ պետք է խորանալ եւ պատճառները հասկանալ ես ինչ եմ ասել ես ուզում եմ հասկանալ մենք ուզում ենք որ կառավարությունը մտնի եկեղեցու գործերի մեջ եթե պարզվի որ հայ ժողովուրդը ուզում է որ կառավարությունը մտնի եկեղեցու գործերի մեջ կառավարությունը կքննարկի հայ ժողովրդի այդ պահանջը ինչպես բավարարի եւ ինչպիսի դրա գործնական հնարավորություններ կան բայց էլի ես այստեղ եմ ուզում շատ հստակ դնեմ գիտեք օրինակ երբ որ կառավար մեր կառավարությունը ժողովրդավարական օրինական կառավարությունը եւ երբ որ մենք անընդհատ տարբեր տարածքներում օրինակ ասում ենք որ Հայաստանի Հանրապետությունում մամուլը պետքա լինի ազատ չէ մամուլի առաջին կներեք էլի այտենց ընդհանրացումներով չստացի որ բոլորի մասին եմ խոսում այսօր մի անգամ արդեն այդ բանի Սոդոմ Գոմորի օրինակը բերել եմ նորից չկրկնեմ առաջին ռեակցիան ի՞նչ է։ Դե եկեք այս բանին կառավարության ողնաշար ջարդեն։ Մոտավորապես այդպես երբ որ ասում ենք դատարանները պետք է լինեն անկախ, մենք չենք միջամտելու դատավարության, դատական համակարգի առաջին ռեակցիան ի՞նչ է։ Ահա եկեք բանը, եկեք այս կառավարությանը բան անենք, ոտի տակը քանդենք։ Սա իրավիճակի սխալ ընկալում է, հարգելինես, ես ուզում եմ բոլորին ասեմ, որ մեր Բանը մեր ժպիտները թե ոչ մեկ որպես թուլություն չընկալի։ Բոլոր նրանք, ովքեր այսպես ընկալում են, շատ փոշմանել են եւ շարունակելու են փոշմանել։ Եվ եթե երբ որ մենք ասում ենք, որ մենք եկեղեցու ներքին կյանքի մեջ չենք մտնում, որոշ եկեղեցականներ սրանից եզրակացում են, ասում են, սա այն նախկին կառավարության նման չի, սա բան է։ Թույլ կառավարություն, այ եկեք քանդենք այս կառավարության ոտերի տակ։ Շատ ուժեղ հակահարված կստանա։ Եվ ծնկի կբերվեն։ Բարձ թե բուն, թե փոխաբերական իմաստով։ Ես ուզում եմ էլի բոլորին զգուշացնել մեր ժպիտները, մեր հարգանքը, ոչ մեկ հանկարծ որպես թուլություն չընկալի։ Որովհետև եթե նրանք ովքեր մեր գործառույթը, մեր դիրքորոշումը ընկալում են որպես թուլություն, ժողովրդի նեն ընկալում որպես թույլ անկամ անկարծիք սուբյեկտ։ Իսկ ընդհանուր իմ դիրքորոշումներին բան չի փոխվի։ Եկեղեցին կառավարումա իր
ծխական կառույցների միջոցով եւ պետքա շարունակի այդպես լինել եւ կառավարությունը չպետքա միջամտի եկեղեցու ներքին։ Ինչ են չի նշանակում, որ կառավարությունը եկեղեցու հետ չի խոսում, չի քննարկում, չի հարաբերվում, հարցեր չի քննարկում։ Եկեղեցին ինքը պետքա ասի նաեւ թե ինչ գործերում է ակնկալում կառավարության աջակցությունը, որպեսզի հայ առաքելական եկեղեցին ավելի ուժեղ կառույց լինի, հայ առաքելական եկեղեցին ավելի մեր ժողովրդի հավատքը ուժեղ լինի, եւ մենք այստեղ պատրաստ ենք մեզնից կախված ամեն ինչ անել։ Եվ ես ուզում եմ ասել, որ նաեւ մեր պատմության մեջ հայ առաքելական եկեղեցի ունեցած դերին, մեր քույր եկեղեցիների ունեցած դերին շատ մեծ տեղ ենք տալիս, շատ մեծ գնահատանքով եւ հարգանքով։